Մի հատ նայեմ։ Հիասքանչ։ 306 քառակուսի ա, պենթհաուս ա, 8 հարկանի շենքի 8-րդ հարկ, որտեղից սկսեմ։ Սա մեր հյուրասենյակն ա, ինչ որ գեաբրազնի։ Ունի 4 ննջարան կամ 3 ննջարան, խոհանոցը առանձնացված։ Բոլոր կողմերից 360 աստիճան տեսարան ունենք։ Այգեձորում ենք։ Այգեձոր, Պրոշյան, շատ մոտ ա կենտրոնին։ Տեսեք, սիմետրիան լավն ա։ Այստեղ ունենք սենյակ, բոլոր սենյակները նկատել եմ։ Ելք ունեն դեպի պատշգամբներ ու ունեն շատ ցենց գեղեցիկ պանորամային տեսարաններ։ Շենքը նորակառույց ա, ցույց տամ։ Արտաքնապես թարս կտրած տրավերտինով, սիրուն, թանկանոց ու այստեղից Կասկադ, Օպերա, ճալարեք ոտքով քայլեք։ Առավելություններից վերելակն ա, հարկում այլևս հարևան չկա։ Դա համահունչ ա բիզնես ստանդարտներին, ի դեպ 1 250 000 դոլար արժի այս բնակարանը։ Անցնում ենք առանձին ննջարաններին, սանհանգույց, ընդհանուր օգտագործման, նույնպես պատշգամբով տեսարանով ննջարան, եւս երկու ննջասենյակներ ունեն իրենց լոգասենյակները։ Սա զգեստապահարան եւ այստեղ արի ներսը ցույց տանք, որովհետեւ դուռը նեղ ա, տպավորությամբ փոքր ա, բավականին մեծ, հիմա վանուշկա էլ կտեղավորվի։ Լոգասենյակ կրկին ելքով դեպի պատշգամբ, Բաղրամյանի կողմն ա նայում, այն դիրքը հիմնականը նայում ա դեպի Արարատ լեռ, Դվին, եւ ուղղանկյուն են, տեսեք, շատ հետաքրքիր ա, օպտիմալ մակերեսը մեծ ա։ Տեղը տեղին սանհանգույց, ճոխ ա ու պատշգամբ, պատշգամբ։ Շատ հետաքրքիր նախագիծ ա, ունի նաև հավելավճարով առաջարկող երկու հատ ավտո հանգրվան։ Ենթադրում եմ նման բնակարանի տերը երկուստը էլ կհամաձայնվի վերցնի։ Դե առաստաղները արդեն 3 ու 3, 3 ու 4 տեսնում եմ կա։ Բալկաները, հա, նայենք։ Բալկանները շատ իջած չեն, սա լավ ա։ Այսինքն գիպսակարտոնով երբ որ դիզայներական հարդարումը գնա, ինքը կունենաք մաքուր, կարծում եմ 3 ու 2, 3 ու 3-ը մաքուր գիպսակարտոնից հետո կստանաք, որը էլի պլյուս ա։ Եվ անվերջ կհիանաք այս տեսարանով, այնպես որ ցանկացողներին խնդրում եմ գրել կամ զանգահարել, բանալիները մեզ մոտ են, ու իրապես բանալի էլ չկա։ Ցանկացած պահի կգանք կնայեք։